Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Իսկ ինչ բանակցային փաթեթ էինք մենք թողել։ Ախր դա Փաշինյանն է այդ ձայնագրության մեջ ասել է։ Արցախի խորհրդարանի պատգամավորների հետ ձայնագրություն է, որտեղ ասում է ինձ գժի տեղ եմ դնում, բայց դա չի իրական նախադասություն է։ Ասում է, որ մենք արդեն գիտենք, որ Ալիևը համակերպվել է, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կողմը։ Էդ էլ որ չասեք միշտ 16 թվականի կառավարության նիստի ասածն են բերում։ Էս էլ հո Փաշինյանն է ասել, այո։ Այդ էր բանակցային ժառանգությունը։ Նորից եմ ասում, հղում Նիկոլ Վովայի Փաշինյան։ Մնացած կետերին, թե նախագահ Սարգսյանն Արցախում կամ այստեղ ինչ է ասել, պարոն Աբրահամյանը արձագանքեց, ոչ մի թիզականության մեջ Սերժ Սարգսյանին մեղադրելը նույնիսկ դուք չեք կարող էլի այդպիսի մանիպուլյացիա անհնար անել, կարծում եմ։ Տիկին Ջուլհակյանը հարցնում էր, թե ինչի մասին էր խոսում նախագահ Սարգսյանը վարչապետի ընտրության ժամանակ ազգային ժողովում, հոբելյանական միլիոներորդ անգամ պատասխանում եմ։ Հայաստանը երբեք Ադրբեջանի հետ չի բանակցել, Հայաստանը միշտ բանակցել է միջազգային հանրության հետ, որը պետք է գործիքներ եւ ճնշումներ գործադրեր Ադրբեջանի վրա, որ խնդիրը լուծվի։ Աշխարհում բոլոր նման կոնֆլիկտները սենց են լուծվել, բոլոր։ Չկա ուրիշ դեպք, հասկանում եք։ Կարող է մի հատ լինի, որը կհաստատի կանոնը։ Ինչ վերաբերում է մետրոպոլիան, նախագահ Սարգսյանը բացատրում էր ինքնորոշման իրավունքի սուբյեկտները, ովքեր են հանդիսանում։ Նորից վերընթերցեք այդ ինտերվյուն։ Հա, Տիկին Դավոյան, ինձ թվում էր, տենց արդեն ոչ բոլորը իրանց արժանապատվությունից ցածր կհամարեն այդ բանաձևի վերաբերյալ ձեր այն ժամանակ իմ դեմ սանձազերծած ֆեյք արշավը, բայց փաստորեն չէ։ Այն որ տենց հպարտորեն ասացիք, որ ադրբեջանական կողմի բոլոր առաջարկները մերժվել էին, գիտեք դա ով էր արել։ Հարցրեք Ռուբինյանից սկասի ովքերով ենք արել։ Ես մասնակցել եմ այդ աշխատանքներին, բայց ես ունակ չեմ քվեարկել մի փաստաթղթի, որտեղ գրած է լիքը սուտ ու մի կետով գրած է գերիների մասին։ Եթե տենց բան կա, ասեք ես հենց հիմա փոփոխություն մտցնեմ այս հայտարարության մեջ, չնայած կա գերիների մասով։ Ուրեմն դուք գերիների վերադարձին համաձայն չեք, Տիկին Դավոյան, խեք դեմ քվեարկում սրան։ Հələ պարոն Վարդանյանն էլ կոչ է անում։ Նույն տրամաբանությունն է, մի ամբողջ հայտարարություն, որտեղ գրած է լիքը սուտ բաներ, մեջը մի կետ։ Ու դուք ինձ ասում եք, դե դու չքվեարկեցիր։ Քո հետ քվեարկեցին ադրբեջանցիները, հոլանդացիները ու թուրքերը։ Մեզ էլ ռևանշիստ անվանում են թուրքերն ու Ադրբեջանը, մեկ էլ դուք, Տիկին Դավոյան։ Ժպտալ պետք չի։ Դահլիճում ազատ տեղերի մասով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում բոլոր լսումները, որոնք ես գիտեմ, որ տեղի են ունեցել են առնվազն 200 հոգանոց մուտք ունեցողների ցուցակ, որտեղ լսումները տևում են, կոնկրետ մերը 6 ժամ, լինում են մարդիկ, որոնք դասախոսում են այլ վայրում, աշխատում են, ընթացքում գալիս են, մտնում են եւ այլն։ Իսկ դահլիճը ունի 160 տեղ։ Ձեր աշխատակազմը ազգային ժողովի հաստատեց 160 հոգանոց ցուցակ, այնինչ մենք ներկայացրել ենք 300 հոգանոց ցուցակ։ Տրամաբանական է, մարդիկ, որոնք կեսից պետքա գային, իրանց տեղերը դատարկ որևէ արտառոցման չկա։ Այո, դուք խոչընդոտել եք, որովհետև չեք հաստատել են ցուցակը, որը մենք ներկայացրել ենք։ Ժողովուրդ, թարգեք այդ մեզ խորհուրդ տալը, թե որ գործիքով մենք իշխանապողություն Հայաստանում իրականացնենք։ Կես տարուց ընտրությունը։ Հա, կես տարուց ընտրությունը։ Ինչ գիտես, մինչև ընտրություններ մի հատ նոր Վաշինգտոնյան տրամաբանություն կկնքի, չէ, չասեք, դա խաղաղություն է։ Փաստաթուղթ, որ ասում ես, լավ, կնքել ես, հասկացանք, այսինչ կետը ոնց անելու, այսինչ կետը ոնց անելու, այսինչ կետը ոնց անելու։ Չգիտեմ, տեսնենք փոխադարձությամբ 4 կետերը պարտադիր։ Թրամփը ասել է, համարը ունեմ։ Այ մի հատ էլ այդ այնց փաստաթղթի կնքում չեմ ուզում մինչև ընտրությունները, դրա համար ուզում եմ որ առաջ այս փոփոխությունը տեղի ունենա։ Իմպիչմենտի գործընթացը վաղուց է սկսված, եւ մենք ասել ենք, որ մինչև 54 ստորագրություն չլինի, մենք այն չենք ներկայացնելու։ Հա, Հայաստանում ընդդիմադիր թիմ ղեկավարների վերաբերյալ գնաք կպատմեք Մամիկոն Ասլանյանին, որը ձեզ հաղթեց ու հետո բանտարկվեց։ Ու նաեւ էլի տենց դեպքեր կան։ Երևանի քաղաքապետարան, Երևանի ավականու ընտրությունն էլ տենց ոնց որ այդքան էլ հարթ չէր, մինչև
այս ընտրությունը Գյումրիում էլ նման օրինակ պատմություն կար, որ տենց պետք չի էլի։ Մեկ էլ ժողովրդավարության եւ տենց ծիածանների մասին կպատմեք Արմեն Գրիգորյանի հարազատների։ Հա։ Կամ կպատմեք Սամվել Վարդանյանին, ում խոշտանգել են ոստիկանական մեքենայի մեջ։ Կամ կպատմեք լրագրողներին, որոնց Անդրանիկ Քոչարյանը եւ այլ ձեր գործընկերներ թիրախավորում են։ Բռնության կոչերից են խոսում։ Այդ ո՞նց է ստացվում նույն բանը ԿՊ-ական պատգամավորը ասում է բռնության կոչ չի, ուրիշ մարդ ասում է բռնության կոչ է։ Մի խոսացրեք էլի։ Հա, բանը ծաղկող կոռուպցիա։ Անիֆը հիշացնեմ, թե լավ է։ Թե հիշացնեմ, որ հանկարծակի բոլոր ԿՊ-ական պաշտոնյաների ծնողները կենսաթոշակային տարիքի Աստված իրանց երկար տարիների կյանք տա։ Ոնց են հաստատվում այդ 30 տարվա միլիոնավոր դոլարների վարկերը։ Կարող ենք տարբեր երկրներում ենք ապրում։ Մի հատ հարթուկի վարկ կենսաթոշակառուին դժվարությամբ են վարկերում հաստատում, ստեղ միլիոններ է գնում։ Հաջորդը։ Ես իհարկե երկար կարող եմ պատասխանել ձեր տնտեսական ցուցանիշներին, խոսենք գնաճի մասին, արտաքին պարտքի մասին, բայց ոչ դուք եք դրա մասնագետ, ոչ ես եմ, ձեր վերած թվերը բացարձակ էական չեն իմ նշածների համատեքստում, ու այսպես շարունակ։ Հասանք ամենակարևորին, ասում է, մեր կառավարության ծրագրում նշած էր, որ մենք պետք է խաղաղություն, անցումներ եւ այլն կառուցենք։ Այդ դա կատարել ենք։ Տեսեք, այդ նույնն է, ոնց որ մարդը հիմա կանգնի նոր տարի է, չէ՞, մի քանի ամսից։ Խոստում տա, ասի ես խոստանում եմ առնեմ ամենանոր iPhone-ը, այն գազարագույն որն է, հիմա ամենանոր 17։ Հետո ասի ես խոստանում եմ դա առնել արդար քրտինքով։ Լավ աշխատեմ, շատ աշխատեմ, այդ գումարով գնամ առնեմ։ Հետո 3 ամիս հետո գնա երիկամը ծախի ու այդ iPhone-ը առնի, ասի, դե ես հիմնական խոստումս iPhone-ը առնելն էր, չէ՞։ Չէ։ Հիմնական խոստումը դա չէր։ Հիմնական խոստումն էր Շուշի հադրուտ դեօկուպացիա, 3 հիմնարար սկզբունք, անջատում հանուն փրկության եւ այլն եւ այլն։ Այս սրանք իդենտիկ օրինակներ են, լրիվ 100%։ Այդ դրա համար ենք ասում, որ դուք խեղվել եք ձեր կառավարության ծրագրից։ Այդ ընտրությունների թեզը կամ հա իմիջիալոց Տիկին Ջուլակյան լավ որ եկաք դուք հեղափոխություն բառի քաղաքագիտական սխալ սահմանում եք վերում, դա չի քաղաքագիտական սահմանում հեղափոխություն։ Տիկին Ջուլակյան մեկ պայմանավորել են, որ ոչ ոք չի ընդհատելու Բարոն Ամիջանյանի, խնդրեմ։ Դուք այնց սահմանումներ սահմանելու իրավասություն չունեք, էլի, տերմինոլոգիայի տեսանկյունից։ Այնուամենայնիվ, այդ շատ կայֆ պահ է, ասում է դուրները չի գալի փոխեք, բայց որ փոխել եք, նստացնելու ենք, վրաները կրակելու ենք, գործեր ենք հարուցելու, վրաները բաներ ենք, նռնակներ ենք նետելու եւ այլն եւ այլն, տղայք փոխեք։ Սրանից հետո Փաշինյանին խորհուրդ տվեք։ Ոչ թե ասի, եթե դուր չի գալի փոխեք, այլ թող ասի տղայք փոխեք։ Որովհետեւ իր գործողությունները ու բովանդակությունը ավելի շատ դրան են նման։ Այո, եւս մեկ անգամ արձանագրեմ։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք թվարկեցիք այս տարիների ընթացքում մեր բոլոր կատարած փորձերը։ Բացատրեմ ինչի։ Որովհետև դրանից հետո մեծ հաշվով ես կարող եի ելույթ էլ չունենալ։ Որովհետև սիրելի քաղաքացիներ, մենք խոստացել ենք ձեզ անել ամեն ինչ, որպեսզի Փաշինյանը հեռացվի։ Եվ Տիկին Ջուլհակյանի թվարկումը ցույց էր տալիս, որ մենք դա արել ենք, անում ենք եւ շարունակելու ենք անել։ Ինչքան ուզում ա դուք դրան փորձեք խոչընդոտել, խանգարել, անօրինական ձևերով, մենք մեր նպատակի ուղղությամբ շարժման ընթացքում որևէ խոչընդոտ չենք դիտարկելու։